մեր կուսակցության դիրքորոշումն է, որ արագաչափերը միանշանակ պետք է համվեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Եվ այս հարցը մենք դնելու ենք մեր կուսակցության ծրագրային և այդ թվում նախընտրական ծրագրերի հիմքում։ Հայկ սկոտ չունես։ Տեսախցիկների ոլորտում պետք է շատ մեծ փոփոխություններ արվեն։ Եվ հանրային արձագանքը ցույց է տալիս, որ բոլորը չէ, որ հանման կողմնակից են։ Եվ մենք էլի ասում ենք, որ արագաչափերը միանշանակ Հայաստանի Հանրապետության ավտոճանապարհներից պետք է համվեն։ Կառավարությունն այսօր դեմ լինելով շարժական արագաչափերի ու տեսանակարահանող սարքերի կիրառմանը, այդուհանդերձ մերժեց հանրապետական մի խումբ պատգամավորների առաջարկը դրանք վերացնելու վերաբերյալ։ Իմիջայլոց այդ կարմիր գծերի քաշման արդյունքում տասնյակ հարյուրավոր մարդիկ զրկվեցին այդ օրվա հացի փողը աշխատելու հնարավորությունից։ Այսինքն եկեք այսպես անենք, դուք համաձայնեք կարմիր գծերը հանենք, այդ գումարը չհավաքենք։ Եվ այդ գումարով նախատեսված մանկապարտեզները, որ մանկապարտեզները պետք է վերանորոգեն, չվերանորոգեն։ Մենք ենք որոշողը, ուզում ենք գույքը հարկերն են հանել։ Սերդեչնի պրիվետ ատ Հարութինա Զիմզիմովա։